պաշտամունքի նստենք։ Խոսելով կողմերի ուսումնասիրողի դատարան որոշում կայացրեց։ Մեղադրյալ Արմեն Աշոտի Արսենյանի նկատմամբ որպես խափանամիջոց գերադասանային կալանքի ժամկետը երկարաձգել 1 ամիս ժամկետով։ Նույն ժամանակահատվածում պարտավորեցնել չլքել փաստացի բնակության տարածքը, Վաղաշապատ համայնք, Ղանդյան փողոց 48 տուն հասցեն։ Արգելել ունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություն, օգտվել հաղորդակցության այլ ձևերից, այդ թվում փոստային առաքումներից։ Շփում ունենալ այլ անձանց հետ, բացառությամբ քրեական դատարանության օրենսգրքի 6-րդ հոդվածի առաջին մասի 55-րդ կետով նախատեսված մերձավոր ազգականների և պաշտպանների հետ։ Թույլատրել Արմեն Աշոտի Արսենյանին յուրաքանչյուր կիրակի օր ժամը 10:00-ից մինչև 14:00 ընկած ժամանակահատվածում մասնակցել իր բնակության վայրում գտնվող հայ առաքելական սուրբ եկեղեցիների մատուցվող սուրբ պատարագներին, բացառելով նշված ժամանակահատվածում շփումը այլ անձանց հետ։ Որոշումը հատուկ վերանայման կարգով կարող է բողոքարկվել Վերաքննիչ քրեական դատարան, որոշումը ստանալու այս 10 օր ժամկետում։ Նշվածով պայմանավորված նիստը պետք է արդեն հետաձգեմ, որովհետև այլ նիստեր ունեմ։ Պարզաբանման համար մի բան տա։ Շատ լավ, լսում եմ։ Ասենք որ ասում եք, բացառելով շփումը, ասենք, եթե ուզենա հաղորդություն ստանա, հոգևորականի հետ շփվել կարա։ Այդ բացառությունների մեջ ես գնացել եմ որոշմամբ։ Հոգևորականից հաղորդություն ստանում, միանշանակ ես դա բացառություն որպես գնահատում Իմ հոգևոր ծառայության վայրը Գյումրու Սուրբ Գևորգ եկեղեցին է, պատվարժան։ Ես ձեր բնակության տարածքն եմ նշել, Տեր Գարեգին, Արմավիրի մարզը, այսինքն այնտեղի եկեղեցիներում։ Այո, հաստատ։ Արագածոտնը մարզ որ չայցելեք։ Իսկ որ որոշենք։